Un olmi gank amenor Urek zume indiev zes Shunchov minor Mi ashkar vortekh aprumek Yeraznerov vi Yev tsogh amen mi yerazank katarvi Ժամանակով մի թագավոր ու թագուհի են լինում Նրանք երեխա չէին ունենում ինչը սաստիկ վշտացնում էր իրենց Եվ ահա, երբ բոլորովին կորցրել էին իրենց հույսը, նրանք վերջապես դստրիկ ունեցան։ Երջանիկ ծնողները այդ առիթով մեծ խնջույք կազմակերպեցին, որին հրավիրեցին բոլոր կախարդուհիներին, ովքեր բնակվում էին իրենց թագավորությունում։ Այն ժամանակներում կախարդուհիներն ունեին մի գեղեցիկ սովորություն, իրենց սանիկներին գեղեցիկ նվերներ էին ընծայում։ Եվ հանկարծ պալատում հայտնվեց զառամյալ մի վհուկ, Ում չէին հրավիրել կնունքին, քանի որ բոլորը նրան մահացած էին կարծում։ Սաստիկ վիրավորված վհուկը կանխագուշակեց արքայադստերը, որ նա 15 տարեկան հասակում իլիկով կծակի մատն ու կմահանա։ Բոլորը վշտացան, լսելով այս սարսափելի կանխագուշակությունը, եւ հատկապես թագավորն ու թագուհին, բայց ամենաերիտասարդ կախարդուհին առաջ եկավ եւ հանգստացրեց նրանց։ «Մի վշտացեք, մեծ արգոտ իրականներ»։ Ձեր աղջիկը կենթանի կմնա։ Նա 15 տարեկան հասակում իսկապես կծակի իր մատը, սակայն չի մահանա, այլ կմտնի խորը քուն, որը կտևի 100 տարի, մինչև նրան կարտնացնի գեղեցիկ արքայազնը։ Թագավորը այնուամենայնիվ փորձեց իր դստերը պաշտպանել այդ փորձանքից, և հատուկ հրամանով նրա բոլոր հպատակներին արգելեց թել մանել։ Ժամանակն արագ էր անցնում, արքայդստրը մեծանում էր եւ օր-օրի ավելի գեղեցիկ ու խելացի էր դառնում։ Թագավորն ու թագուհին սկսեցին կամաց-կամաց մոռանալ այդ սարսափելի կանխագուշակության մասին։ Եվ մի օր թագավորն իր ընտանիքի հետ մեկնեց իր ամենահեռավոր տղյակներից մեկը։ Արքայդստրը ցանկացավ շրջել տղյակով։ Վերջին սենյակում, աշտարակի ամենավերևում, նա տեսավ մի տատիկի հանգիստ թելմանելիս։ «Այս ինչով եք զբաղված, տատիկ, և ինչքան գեղեցիկ է»,  հիացավ արքայադուստրը, բայց մատն իլիկով ծակելով անշնչացած վայր ընկավ։ Իմանալով այդ մասին, բարի կախարդուհին շտապ եկավ դղյակը։ Նա իր կախարդական փայտիկով դիպավ դղյակում ապրող բոլոր հպատակներին և նրանք արքայադստեր հետ խորը քուն մտան, որպեսզի արթնանալուց հետո շատ տարիներ անց նա իր շուրջը ծանոթ դեմքեր տեսնի։ Բարի կախարդուհին ևս մեկ անգամ թափահարեց փայտիկը և դղյակի շուրջը մութ անանցանելի անտառ բուսնեց։ Այլևս ոչ մարդ, ոչ գազան չէին կարող մոտենալ դղյակին և խանգարել արքայադստեր հանգիստը։ Անցավ 100 տարի, շատ թագավորներ ու թագուհիներ փոխվեցին, բայց ոչ մեկ չկարողացավ մուտք գործել դղյակը։ Եվ ահա, մի գեղեցիկ օր, այդ ժամանակ երկիրը կառավարող թագավորի որդին գնաց որսի։ Եվ հանկարծ հեռվում, թավոտի վերևում, նա ինչ-որ դղյակի աշտարակներ տեսավ։ «Այդ ո՞ն դղյակն է»,  հարցրեց նա։ «Ո՞վ է ապրում այնտեղ»։ Այդ պահին նրան մոտեցավ մի ծեր գյուղացի և ասաց. «Այդ դղյակում ննջում է հավերժ քնով աշխարի ամենագեղեցիկ արքայադուստրը, և նրան կարող է արթնացնել միայն իր նշանածը»։ Արքայազնը միանգամից որոշեց, որ հենց իրեն է վիճակված արթնացնելու արքայադստերը։ Եվ առանց երկար մտածելու սանձը քաշեց և սլացավ դեպի տղյակը։ Ահա և կախարդված անտառը։ Նա ցած թռավ ձիուց և այդ նույն պահին հաստաբուն ծառերն ու փշոտ թփերը նրա առջև ճանապար բացեցին։ Նա գնում էր մենակ և իր շքախմբիտ ոչ մեկին չհաջողվեց հետևել նրան։ Արքայազնին ճանապարհ տալով անտառը փակվեց նրա հետևից։ Եվ ահա վերջապես արքայազնը հասավ դղյակին։ Շատ սրահներով անցնելով նա մտավ այն սենյակը, որտեղ քնած էր պատանի արքայադուստրը։ Ակամա փակեց աչքերը, այնքան գեղեցիկ էր արքայադուստրը, նա ծնկի իջավ և համբուրեց նրան։ Այդ նույն պահին արքայադուստրը բացեց աչքերը, և դղյակում գտնվող բոլորն արթնացան։ Միայն սիրահարված արքայազն ու արքայադուստրն էին, որ ոչինչ չէին լսում։ Նրանք անվերջ նայում էին իրար։
Շուտով նրանք ամուսնացան եւ երջանիկ ապրեցին երկար տարիներ։ Մի աշխարհ ու նոր մի երկ թողնչի աշխարհի մանուկներին թող հեքիաթը ին կանչի մի արև երկինք կապույտ ու թեցիածան նկարված իմ հեքիաթում մեզ ընկերացա